Brazilia-i Surp Kevork arachnortanist yekeghetsum tsakhkazarti tonakan dramadrutyunə sksvel er terevs nakhorein. San Paulo-yum aprogh yev yekeghetsu khoranin spasavorogh haymanuknere dzithenu yev armavenu jugherov zartharetsin yekeghetsin. Isk yerekoyan masnaktsetsin jamergutyanə. Հաջորդ օրը ծաղկազարդին առաջնորդանիստ մայր տաճարում, թե մի առաջնորդ Նարեկ եպիսկոպոս Բերբերյանի հանդիսապետությամբ մատուցվեց տոնական պատարագ, որին մասնակցեցին բազմաթիվ հայ ընտանիքներ, միասնաբար աղոթեցին, ստացան օրհնություն և լսեցին սրբազանի պատգամները։ Ինչպես Քրիստոս հեզությամբ մտավ Երուսաղեմ և աստարարեց իր երկրավոր կյանքի վերջին հանգրվաններու մասին, այնպես էլ մենք շատ հարցերում հեզ գտնվինք, ներողամիտը լանք, կարողանանք ներել մեր թիմացինին, սիրենք և ի վերջո Քրիստոսին որպես գադարյալ մարդու օրինակ, փորձենք մի փոքր ծգդում ապրիլ դեպի այդ գադարելությանը։ Պատարագից հետո Նարեկ Սրբազանի հանդիսապետությամբ տեղի ունեցավ ընտանիքի օրհնության հատուկ կարգ՝ աղոթքներով, սուրբգրային ընթերցումներով և շարականների երգեցողությամբ։ Օրհնության կարգին իրենց անմիջական մասնակցությունը բերեցին ծնողները, ընթերցելով հատուկ ընտրված հատվածներ իմաստասիրական գրքերից և Պողոս առաքյալի թղթերից։ Նախորդ տարի մեր թեմի մեջ եկեղեցի դուն եկեք կառուցենք միասին խորակիրը գրող դարի հրճագած էինք։ Այսօր ուրախությամբ պիտի փաստեմ, որ այդ ծրագիրը կշարունակվի և ծրագրին մեջ մտահղացում ունեցանք ձագազարդի դոնը գաբել, նաև ընտանիքի քրիստոնեական արժևորման գաղափարի հետ, հրավիրելով հայ ընտանիքները, ասկային տուրյան վարժարանի մեր սաները, իրենց ընտանիքները և գադարեցինք մանուկներու և ընտանիքի օրհնության գարկ, որտեղ ծնողները մասնակից լալով ծիսագադարությանը հադուկ պատրաստված աղոթներով իրենց ընտանիքներու համար դիրոճմե հայցեցին փառորություն, իրենց զավակներու համար խնդրեցին իմաստություն, խոհեմություն, ընկերասիրություն, մեկ խոսքով քրիստոնեական սրբասուրբ արժեքներ։ Սրբազան հայրն օրհնեց երեխաներին, նրանց ծնողներին, բոլորի ընտանիքների համար հայցելով տիրոջ պաշտպանությունն ու օրհնությունը։ Նույն օրը երեկոյան տեղի ունեցավ հայ եկեղեցու ամենախորհրդավոր արարողություններից մեկը՝ Տռմբացեքը։ Այս արարողությունը խորհրդանշում է աշխարհի վաղճանին սպասվող այն իրադարձությունը, երբ պետք է բացվեն Աստծո արքայության դռները և արդարները պիտի մուտք գործեն այնտեղ։ Արարողություններից հետո եկեղեցու բակում տեղի ունեցան մանուկների համար կազմակերպված միջոցառումներ, երեխաները թեմի պատրաստած նվերներ նստացան։ Սուսաննա Պետրոսյան, Արամայիս Սարգսակյան, Եկեղեցական կյանք։